Բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր այս պահին արթնացել եւ միացել են մեզ Կոտայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարելույս առավոտյան ծրագիրն է։ Սիրով ողջունում եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եւ առաջարկում առաջիկա մեկ ժամ անցկացնել մեզ հետ, դեսք մենք կփորձենք մեր ստեղծագործական թիմով ձեր առավոտը էլ ավելի հետաքրքիր, ինֆորմատիվ դարձնել։ Այսօր հոկտեմբերի 12-ն է, տարվա 285-րդ օրն է, օրը չորեքշաբթի է։ Դե ինչ օրվա դրական մեկնարկը կարծես թե տրված է, այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, վերադառնալ տաղավար և իհարկե սիրով շարունակել մեր այսօրվա եթերը։ Չհեռանաք էկրաններից, դիտենք։ Հավայելեցին գեղեցիկ երաժշտություն, վերադարձանք տաղավար և սիրով շարունակում ենք մեր այսօրվա եթերը։ Հայաստանում այսօր նշում են ծխախոտի դեմ պայքարի ազգային օրը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով մարդկությունը սկսել է ծխել շուրջ 400 տարի։ Պատմության մեջ առաջին անգամ ծխել սկսել է Ֆրանսիայի թագուհին, ծխախոտը օգտագործելով որպես գլխացավի դեղ։ Տարիներ անց ծխախոտի վաճառքը դեղատներից անցավ խանութներ ու տարածվեց։ Հայաստանի Հանրապետությունը 2004 թվականի հոկտեմբերի 12-ին միացավ առողջապահության համաշխարհային կազմակերպության ծխախոտի դեմ պայքարի մասին շրջանակային կոնվենցիային։ 2008 թվականից Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության և Հայաստանի հասարակական կազմակերպությունների նախաձեռնությամբ հոկտեմբերի 12-ը Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ հաստատվեց ծխախոտի դեմ պայքարի ազգային օր։ Հայաստանի Հանրապետությունում ծխախոտի դեմ պայքարի գործողությունների նպատակն է պաշտպանել մարդկանց առողջությունը ծխախոտի օգտագործման ու ծխախոտի ծխի ազդեցության, ինչպես նաև սոցիալական, բնապահպանական և տնտեսական բացասական կործանարար հետևանքներից։ Պայքարի հիմնական գործիքներն են գովազդի, հովանավորչության և վաճառքի խթանման ամբողջական արգելքը, հասարակական վայրերում ծխախոտի սահմանափակումը։ Ամբողջ աշխարհում ծխախոտի օգտագործումը և դրա հետևանքով առաջացած հիվանդության և մահացության բարձր ցուցանիշներն առողջապահական և տնտեսական լուրջ խնդիրներ են ստեղծում։ Այս տարվա վիճակագրական տվյալների համաձայն Հայաստանում 16 տարեկանից բարձր տղամարդկանց կեսից ավելին ամենօրյա ծխող է։ Կանանց շրջանում ծխախոտի օգտագործման ցուցանիշը հասնում է 5%-ի։ Ծխախոտ օգտագործողների հիմնական մասը իհարկե գիտակցում է դրա վնասակար ազդեցությունը և դրա հետևանքները, բայց ավելի դժվար է այդ սովորույթից հրաժարվելը։ Երկրորդական ծխի ազդեցությունը պակաս վնասակար չէ նաև չծխողների, մասնավորապես երեխաների համար։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը տեղեկացնում է, որ ծխախոտն ավելի քան 25 հիվանդությունների առաջացման պատճառ է հանդիսանում։ ԱՀԿ-ի տվյալներով 20-րդ դարում ծխելու հետևանքով մահացել է 100 միլիոն մարդ։ Աշխարհում ամեն 6 վայրկյանը մեկ մարդ է մահանում ծխելուց։ Գրանցված յուրաքանչյուր 10-րդ մահվան պատճառը նույնպես ծխախոտն է։ Հիշեցնենք, որ ծխախոտի օգտագործումը և երկրորդային ծխի ազդեցությունը հանրային առողջապահության առաջնահերթ խնդիրներից մեկն է հանդիսանում Հայաստանում։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտողներ, մի ծխեք և առողջ եղեք և պահպանեք ձեր շրջապատի մարդկանց։ Մի ծխեք իրենց մոտ, գոնե իրենց մոտ մի ծխեք։ Այսօր ծնվել է դերասան Հյու Մայքլ Ջերմանը, ծնվել է 1968 թվականին Սիդնեյում, Նոր Հարավային Ուելս, Ավստրալիա, ավստրալիացի դերասան է, երգիչ և պրոդյուսեր։ Հյու Ջեքմանը համաշխարհային հայտնիություն է ձեռք բերել Կուղ դերի շնորհիվ X մարդիկ ֆիլմաշարում։ Նաև լայնորեն հայտնի է Քեյթ և Լեոն, Վան Հելսինգ, Շատրվանը, հեղինակություն, թշվառները, գերիները, մեծագույն շոումենները ֆիլմերով։ Ստացել է Ոսկե գլոբուս մրցանակ, Թոնի թատրոնի մրցանակ 2004 թվականին և Էմի հեռուստատեսության մրցանակ։ Ծնվել է 1968 թվականին, ինչպես նշեցի, Սիդնեյում, ընտանիքում նա 5 երեխաներից կրտսերն էր, ծնողները Քրիս Ջեքմանը և Գրեյս Ուոտսը 1960-ականներին Մեծ Բրիտանիայից տեղափոխվեցին Ավստրալիա։ Երբ Հյուն 8 տարեկան էր, ծնողները ամուսնալուծվեցին, Գրեյսը դստեր հետ վերադարձավ Անգլիա, իսկ 3 որդիները մնացին հայրիկի հետ։ Մի քանի տարի անց, երբ Հյուն 12 տարեկան էր, նրա ծնողները փորձեցին վերամիավորվել, բայց անհաջող, Գրեյսը Ավստրալիայից գալիս 6 ամիսը 1-3 շաբաթով 14 տարեկանից Հյուն սկսեց պարբերաբար այցելել Լոնդոնում նրան և քույրերին։ Ավագ դպրոց
դպրոց ավարտելուց հետո հյուն ընդունվեց Սիդնեյի տեխնոլոգիական համալսարանի լրագրության ֆակուլտետ։ Ավարտելուց հետո նա ստացել է բակալավրի կոչում, սակայն ուսման ավարտին նա հասկանում է, որ լրագրողի մասնագիտությունը իրեն շատ քիչ է հետաքրքրում և սկսում է հետաքրքրվել թատրոնով։ 1991 թվականին նա մասնակցեց The Journey մեկամյա թատերական դասընթացներին Սիդնեյի Սուրեյ Հիլս դերասանական կենտրոնում։ Այսքանը Հյու Ջեքմանի մասին, սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ վերադառնալ տաղավար և մեր այսօրվա եթերը շարունակել արդեն հյուրերի հետ։ Դիտենք, վերադառնանք։ Վերադարձանք, սիրելի հեռուստադիտողներ, և սիրով շարունակում ենք, ինձ միացան իմ այսօրվա հյուրերը սիրով ներկայացնեմ։ Եվ այսպես Արարատ ֆուտբոլային ակումբի մարզիչներ Գևորգ Գրիգորյան, Բարի Լույս և Էրիկ Առաքելյան։ Ինչպե՞ս եք։ Լավ, ցանկություն։ Լավ եմ, շատ։ Ես ավանդական հարցում եմ, որ իմ բոլոր հյուրերին անխտիր տալիս եմ, ինչպե՞ս եք սկսում ձեր առավոտը։ Ես պարտադիր մեկ բաժակ սուրճով։ Ու այդպես, ու անցնում եք աշխատանքի։ Հետ հետարքի ինչ-որ բան ունեմ անցնում։ Ես հիմա բոլորն էլ այդ ձև են սկսում, ես նույնպես առավոտ սուրճը պարտադիր։ Պարտադիր սուրճ։ Շատ լավ։ Ինչպես որոշեցիք զբաղվել մարզչական գործունեությամբ։ Ես 6 տարեկանից զբաղվում եմ ֆուտբոլով, մինչև 18 տարեկանը խաղացել եմ տարբեր ակումբներում, հետո մեկնեցի ծառայության, ծառայությունից հետո որոշեցի, որ առանց ֆուտբոլի ոնց որ չի լինում։ Եվ արդեն անցաք մարզչական գործունեությանը։ Շատ լավ, Գևորգ ջան։ Մոտ 10 տարի ես եմ զբաղվել ֆուտբոլով, հետո վնասվածքի պատճառով ավարտեցի ոնց որ ֆուտբոլիստի կարիերան, ու հետո նույնպես այլի առանց ֆուտբոլի ոնց որ անհնար է, ու որոշեցի նույնպես զբաղվել մարզչական գործունեությամբ։ Մի արտահայտություն կա, որ ասում մանկուց երազում էի մարզիչ դառնալ, ձեզ մոտ այդ երազանքը կար, թե մանկուց երազում էիք ֆուտբոլիստ դառնալ։ Երազում էինք ֆուտբոլիստ դառնանք։ Մանուկ հասակում չենք պատկերացրել, որ մի օր մարզիչ կլինենք։ Շատ լավ, ինչպես ձևավորվեց թիմը, ակումբը։ Դե ակումբը ստեղծվել է շատ վաղուց, 1935 թվականից։ Դարձել է սա բոլորս էլ գիտենք, լեգենդար Արարատի 73-ին, դարձել է ԽՍՀՄ-ի չեմպիոն, դարձել է գավաթակիր, Հայաստանի սուպեր գավաթակիր, Հայաստանի չեմպիոն։ Մեր թիմերը, մանկապատանեկան թիմերը, ոնց որ մենք դրսում ենք հավաքել իրանց, սկզբնական շրջանում տենց էր, հետո հրավեր ստացանք Արարատ ակումբից, ու արդեն մոտ մի 8-9 տարի է գործում եք Արարատ ակումբի։ Շատ լավ։ Նշեցիք, որ դրսում եք հավաքել թիմը, այսինքն դուք ինքներդ ձևավորել եք այդ թիմը, հետո արդեն հրավերը ստացել եք և այնտեղ, այսինքն թիմը կայացած եղել է, նոր տեղափոխվել է Արարատ ակումբի կազմ, այսպես կարելի ասել։ Շատ լավ, որ տարիքային խմբերն են ընդգրկված։ 2005 թվականից մինչև 2016 թվականից ծնված երեխաներ ունենք, 2017 թվականին նոր են ունենք։ Իսկ ընդհանրապես որ տարիքն է ամենահարմարը, որպեսզի երեխան գա ֆուտբոլի։ Կա ինչ-որ տարիքային սահմանափակում։ Հիմնականում 6-7 տարեկանից գալիս են, բայց հենց 6 տարեկանը ձևավորված չի, հայերի միջին հասկանում։ Իրանք ուղղակի գալիս են, վազվզում, խաղում գնում են։ 8 տարեկանից, 7 տարեկանից։ Իսկ ինչն է ամենակարևորը ֆուտբոլում։ Այո, օրինակ երեխաների մոտ դուք ինչն եք ամենաշատ կարևորում։ Ինչ պիտի ունենա երեխան, որ ինքը հաջողի ձեզ մոտ։ Դե փոքր տարիքում հիմնականում չենք նայում ինչ իրանք ինչ օրինակ տեխնիկական կամ ֆիզիկական որակի են։ Հիմնականում բոլորին էլ ընդունում ենք, բոլորի հետ էլ աշխատում ենք։ Արդեն 14-15 տարեկանից արդեն հստակ երևում է ով պոտենցիալ ունի, ու հիմնականում այդ ձևով ենք էլի նայում երեխաներին։ Փոքր տարիքում սենց ասած ովքեր որ տաղանդավոր են, իրանք ավելի ոնց որ շատ շանս ունեն, բայց նաև աշխատասիրությունը ոնց որ յուրաքանչյուր ասպարեզում բերում է արդյունքի։ Այս պահին մենք նաև հնարավորություն ունենք դիտելու լուսանկարներ,
ակումբից արված լուսանկարներ են, խաղերից արված լուսանկարներ են, դիտենք նաև այդ ընթացքում կարող ենք զրուցել։ Նայեք, վնասվածքը ֆուտբոլում երևի անխուսափելի է, այո, անբաժանելի մաս է, հնարավոր է յուրաքանչյուր մարզման ժամանակ վնասվել, ինչ-որ փոքրիկ տրավմաներ ստանալ եւ այլն, բայց նաև անխուսափելի են ֆուտբոլում մեծ տրավմաները, օրինակ ձեր դեպքը եթե վերցնենք, այսպես պարապում ես տարիներով, պարապում ես, ունեն որ պիտի հասնես որոշակի այսպես ֆուտբոլիստի կարիերատ, պիտի այսպես ինչ-որ ծաղկի եւ այլն, ու վերջ վնասվածք ստացար եւ արդեն այլևս չես կարող շարունակել, անխուսափելի է։ Իսկ երեխաները, այ երբ որ գալիս են ձեզ մոտ, այս ամեն ինչը նրանց դուք ասում եք, որ հնարավոր է օրինակ ունենաս այսպիսի խնդիր եւ այլն եւ այլն, կամ ինչ խնդիրների առաջ կարա կանգնի ֆուտբոլիստը։ Հիմնականում այդ վնասվածքների հետ կապված չենք ասում իրանց, որպեսզի չկոտրեն, հիմնականում խնդիրը 14-15 տարեկանում է լինում, այդ չեմ շրջապատ արդեն ուրիշ հետարկություններ են ունենում, այնտեղ շատ տաղանդավոր ֆուտբոլիստներ են ունեցել, որ կորցրել ենք, այսինքն չեն գիտակցում կարևոր այդ պահին իրենց մոտ ավելի շատ այդ դրսի կյանքն է եւ այլն, չեն գիտակցում, որ իրենք կարող են հաջողած ֆուտբոլիստ դառնալ, արդեն աշխատունակությունը ընկնում է իրանց, իրանք արդեն որ սկսում են ուրիշ բաներով հետաքրքրվել, արդեն իրանց մոտ ոնց որ սերը ֆուտբոլի հանդեպ մի փոքր մարում է, բայց մենք էլ ծնողների միջոցով ինչ որ մոտիվացիոն թեկուզ օրինակների վրա իրանց ցույց ենք տալի, որ իրանք միշտ ոնց որ պետքա պայքարեն, աշխատեն, ու հաստատ ովքեր էլ որ միջևերջ իրանց գործին հավատում են ու վստահում են, հաստատ ինչ որ մի բանի հասնում են։ Իսկ այ նշեցիք, որ երեխաները այդ անցումային տարիքում հնարավոր է լքեն թիմը, ծանր եք տանում, երբ իրենք դուրս են գալիս։ Հա, դժվար է, չէ՞, տարիներ շարունակ աշխատանք տանել, 8 տարի կարող աշխատենք մի հատ երեխու հետ, ու ամեն դեպքում դա ինձ թվում է ֆուտբոլը թիմային աշխատանք է նաև, եւ մարզչի կողմից ֆուտբոլիստի վրա շատ մեծ աշխատանք է տարվում, տեխնիկայի զարգացման վրա եւ այլն եւ այլն, եւ այսպես աճեցնում ես, ու իսկապես եթե գնում ա, արդեն մի տեսակ անիմաստ է դառնում, էլի ինչ որ առումով, ես պատկերացնում եմ ինչքան դժվար ու դաժանման է, շատ բարդ է։ Իսկ առհասարակ վնասվածքների հետ կապված, հա, օրինակ ինչ վնասվածք կարա լինի ֆուտբոլում, օրինակ կարա մկան պատրվի կամ ոտ ջարդվի, հիմնականում խնդիրները դրանք են, կոտրվածքներից հետո են, մանավանդես երեխեքի տարիքում կոտրվածքներից հետո իրանց մոտ այդ վախն էլ որ առաջանում է, մի քիչ դրանից հետո բարդ են վերականգնվում, այն միկրոտրավմաները որ փոքր են, այսինքն ցավացնել, մկան ցավացնել, կամ դրանք մի քիչ ավելի հեշտ ենք տանում իրանց հետ խոսալով, բժշկական միջամտություն ցույց տալով, այդ դրանք անցնում են, բայց կոտրվածները հիմնականում հետք են թողում։ Իսկ երեխաները, երբ որ գալիս են, հստակ գալիս են, որ իրենք դառնան ֆուտբոլիստներ, թե պարզապես սիրում են ֆուտբոլը, սիրողական են գալիս, ընդհանուր այսպես եթե վերցնենք, դե օրինակ փոքր տարի այդ 6-7 տարեկանում տենց գալիս են, կամ մի ամիս գան, հել են գնան, երեխա օրինակ 7-8 տարի տենց հավատալով գալիս է, ու մասնակցում է խաղերի, մի անգամից երևում է էլի թիմում, ասենք մի ով է իրոք սիրում էլի ֆուտբոլը, ինձ թվում է եթե անգամ սիրողական են գալիս, հաստատ եթե օգուտ չկա այդտեղ, վնաս հաստատ չկա, կարող են մի 5 տարի օրինակի համար չգիտեմ զբաղվել, հետո որոշել այլ բանով զբաղվել, բայց վստահաբար ինձ ֆիզիկականը զարգանում այս ընթացքում, որովհետև շատ չգիտեմ այդ մարզումներից այդքան վազելուց չգիտեմ հնարավոր չի էլի ամեն դեպքում օգուտ չբերի իրենց։ Իսկ ինչպես են անցկացվում մարզումները, նու ամեն տարիքային խմբի հետ իր առանձնահատկություններով, 6-9 տարեկանում հիմնականում իրանց մոտ զվարճանքի փուլ է լինում, որ իրանք գան ու սիրեն ֆուտբոլը, 9-12 տարեկանում արդեն հիմնական մեծ տեխնիկական բազան ենք դնում, որտեվ այդ տարիքում իրանց մոտ ընկալելու ունակությունը ավելի բարձր է, ու իրանք ավելի շուտ են սովորում, արդեն 12-ից մինչև 15 տարեկանը արդեն թեթև տակտիկական ինչ-որ բաներ, ավելի շատ հասկանան ֆուտբոլի մասին, արդեն 15-ից 18 տարեկանը ավելի շատ մոտեցնում ենք պրոֆեսիոնալին, որ իրանք կարենան յուրաքանչյուր մարզիչի մոտ, ամեն մարզիչ իր ֆիլիսոփայություն ունի,
որ կարնան իրանք բոլորի մոտ ադապտացվեն։ Շատ լավ, իսկ լինում է դեպքեր, երբ օրինակ ֆուտբոլիստը երեխանով ֆուտբոլի է գալիս, ինքն է ինչ-որ տրյուկ գտնում և գալիս ասում, տեսեք, ես սենց ինչ-որ բան եմ արել գնդակի հետ կապված։ Այդ հետի հիմնական այդ պուչուր տարիքում է լինում, որ ուզում են ինչ-որ բան ցուստան մարզիչին, կամ այդքան օր ու գիշեր ինչ-որ բան սովորեն։ Կամ օրինակ տեսնում են իրենց, չգիտեմ, ընկերը, թիմակիցը ինչ-որ հետաքրքիր տրյուկ է անում և իրենց մոտ չի ստացվում, պայքարում են և հասնում են, չէ՞։ Հիմնականում այդ աստղերից են վերցնում ինչ-որ բաներ խաղի ժամանակ ու փորձում են իրանք էլ սովորեն։ Մենք հիմնականում ազատ ենք թողում այդ դեպքում ու թույլ ենք տալի, որ իրանք ազատ ինչ ուզում են անեն դա։ Իսկ դուք ո՞ր ֆուտբոլային թիմին եք երկրպագում համաշխարհային։ Ես փոքրուց Բարսելոնա։ Ես էլ եմ Բարսելոնայի երկրպագում, բայց ես վերջին ընթացքում Սիթի կողմն եմ ավելի շատ։ Ինձ թվում է Բարսելոնայի երկրպագուները այս պահին այսպես ձեզ ողջունում են, այնտեղից մեզ նաև ողջունում են, մենք այնտեղ ենք, այո, մարդով երկրպագում է Բարսելոնային։ Ես անկեղծ եմ ասում, փոքր ժամանակից չեմ հասկացել, խաղացել եմ դե բնականաբար փողոցում մեր ընկերների հետ, հարևանի երեխաների հետ խաղացել ենք, բայց անկեղծ եմ ասում, երբեք չեմ հասկացել ֆուտբոլի այսպես իմաստը, անկեղծ եմ ասում, բայց… 22 հոգով գնդակի հետևից եմ ասում։ Այդ արտահայտությունն եմ միշտ ասել, բայց իհարկե նայելով այսպես համաշխարհային այս թոուբո ֆուտբոլի հետ կապված, որ իսկապես ամենամեծ սպորտն է համարվում ֆուտբոլը և ամենամեծ գումարները դրվում են ֆուտբոլի վրա, ծախսվում են ֆուտբոլի վրա, ամենամեծ գումարները երևի ստանում են հենց ֆուտբոլիստները, և այդ ամենիցից ելնելով դու արդեն չես կարողանում լուրջ չվերաբերվել, ու փորձում ես ավելի այսպես լուրջ վերաբերվել և ընդունել, որ իսկապես ֆուտբոլը մեծ գաղափար է, և միգուցե ես չեմ հասկանում այդ գաղափարը, բայց իհարկե ճանաչում եմ մարդկանց, ովքեր գժիպես են սիրում ֆուտբոլ, ու ինձ թվում է դուք էլ դրանցից մեկն եք, որովհետև եթե չսիրեք, հնարավոր չէ զբաղվեք ֆուտբոլով։ Նայեք, մարզումները անցկացվում են հիմա այս պահին դրսում, չէ՞, իսկ երբ օրինակ եղանակային պայմանները արդեն դե բնականաբար գնում են խորաշուն, ձմեռ, ինչպես է անցկացվում մարզումները։ Հիմնականում երբ որ եղանակը ասենք վատ է լինում, ավելի ինտենսիվ ենք պարապմունքը դնում, որ մի շկարջ լինի, երեխեքը չսարեն, չմրցեն։ Բայց էլի դրսում է անցկացվում։ Հա, ուժուր տարիքին դահլիճում ենք հիմնականում անցկացնում։ Իսկ արդյունավետ է լինում դահլիճում անցկացնելը։ Հիմնական նպատակ այն է, որ իրանց զուտ ֆուտբոլի մեջ պահենք, որովհետև մանավանդ փոքր տարիքում, ասենք երեխեքը մի հատ ընկեր են ունենում, որ օրինակ սամբոյի այդում գալիս են պատմում, իրանց մոտ հետաքրքրությունը մեծանում դեպի սամբոն, իրանց զուտ ֆուտբոլի մեջ պահել նպատակը հիմնականում է, ու դահլիճում տեխնիկական հիմնականում բազայի վրա ենք աշխատում, որովհետև փոքր է դահլիճը ու շատ գնդակներով իրանց համար շատ արդյունավետ է դահլիճում նաև խաղալը։ Շատ լավ, այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, դիտենք, վերադառնանք և շարունակենք մեր զրույցը։ Դիտենք, սիրելի հեռուստադիտողներ։ Ավերադարձանք սիրելի հեռուստադիտողներ և սիրով շարունակում ենք, իսկ առհասարակ ես գիտեմ, որ մասնակցում եք բազմաթիվ առաջնությունների, մրցաշարերի, իսկ ինչպես են ընտրվում թիմերը, խաղացողները, ավելի ճիշտ խաղացողները, ինչպես են ընտրվում? Խաղերի մասնակցելու համար։ Այո, այո։ Նու էլի պուճուր տարիքում հիմնականում բոլորին խաղացնում ենք, տենց տարբեր։ Որ չնեղվ են։ Իսկ մեզ տարիքում հիմնականում արդեն շապատական մարզումների ցիկլից ելնելով, ովքեր որ պատրաստ են։ Ավելի։ Ավելի, որովհետև լինում են ֆուտբոլիստներ, ասենք աղաչիկան այդ մարզումին, մի քանի մարզում չգան, բան պարզ է իրանք չեն մասնակցելու, իսկ ովքեր որ պատրաստ են, այսինքն անընդհատ պիտի ֆորմայի մեջ լինեն իրենք, որպեսզի մասնակցեն։ Իսկ ուժուր տարիքում տենց խնդիր չկա, բոլորը խաղում են, տենց ընդհանրապես տարբերություն չկա այնի, մեծ տարիքում ավելի ուրիշ։ Այն նաեք մրցաշարերի մասնակցելուց, երբ ընտրվում են խաղացողները, ես վստահ եմ, որ այն մարդիկ, այն երեխաները, ովքեր որ չեն ընտրվում, որոշակի ստրեսներ են ապրում, բնական է։ Իսկ ինչպես եք կարողանում իրենց միջից այդ ստրեսը հանել, որպեսզի կարողանան հաղթահարել իրենք։ Հիմնականում իրանց հետ անհատական աշխատանքներ ենք տանում, ովքեր որ ինչ պատճառով չեն խաղում, հիմա մարդիկան չեն խաղում, օրինակ իրանց տեխնիկական խնդրի պատճառով, մարդիկան իրանց ֆիզիկական խնդրի պատճառով,
Իրանց հետ անհատական աշխատանքներ են տալվում, առաջադրանքներ են նաև տնային ստանում, մի փոքր բարելավելուց հետո արդեն իրանք են շանս ստանում, բայց հիմնականում նաև հոգեբանական առումով իրանց հետ առանձնազրույցներ են։ Որովհետև ամեն դեպքում խոցելի տարիք է, չէ՞, որովհետև կարող է երեխան չմասնակցի ու միանգամից հիասթափվի եւ սկսի անգամ չգալ թիմ, չէ՞։ Ուղղակի մի հատ տարիք է գալի, որ բոլորին չեն կարող հավասար ժամանակ տրամադրենք, առավանդ 15 տարեկանից սկսած արդեն հիմնական այն երեխեքն են խաղում, ովքեր որ իրանց մեջ ավելի պոտենցիալը մեծ է լինում, բայց երեխեք կան նաև, կարա նաև այդ ընթացքում իրանց մոտ աճ գրանցվի ու իրանք էլ սկսեն խաղալ։ Իսկ ինչ հաջողություններ եք գրանցել այս ընթացքում, ինչ մրցաշարերի եք մասնակցել։ Հիմնականում դե Հայաստանի առաջնություն ենք խաղում բոլոր տարիքներով, փոքր մրցաշարերի ենք մասնակցում Հայաստանում, բայց ամեն տարի մեր մոտ ավանդույթա մենք հավաքների ենք մեկնում։ Անցած տարի մեկնեցինք Ուկրաինա, Օդեսա քաղաք, այնտեղ ճիշտ մրցաշարի չմասնակցեցինք, բայց ընկերական խաղեր ունեցանք ուկրաինական թիմերի դեմ, ունեցանք նաև հաղթանակներ, ունեցանք նաև պարտություններ, բայց ունեցանք նաև մեծ փորձ միջազգային։ Այս տարի ամռանը գնացինք Անապար, Ռուսաստան արդեն, այնտեղ մասնակցեցինք տարբեր խաղերի, մշակույթի հետ ծանոթացանք, փորձի փոխանակում ու ամեն տարի պարտադիր Վրաստան են գնում, արդեն բուջուր տարիքներին միշտ Վրաստան ենք տանում հիմնականում, առաջի հավաքը Վրաստանում անցնում ու այդքանը։ Իսկ առաջիկայում ինչ առաջնություններ կան։ Առաջիկայում դեռևս առաջնություններ չկան, մասնակցում ենք Հայաստանի առաջնություն, շուտով կմեկնարկի նաև Գավաթի առաջնությունը ու մեր բոլոր տարիքներին նույնպես մասնակցելու են Գավաթի առաջնությանը։ Ես վստահ եմ, որ երեխաների համար, խաղացողների համար, ովքեր ֆուտբոլի են գալիս, ինչ-որ ոգևորող բաներ է պետք, հաստատ մոտիվացնող, ոգևորող, ինչ-որ հայտնի ֆուտբոլիստների տեսքով եւ այլն եւ այլն։ Կազմակերպում եք նման մաստեր կլասներ եւ այլն։ Հա, դինում են, ասենք մեր հենց Միջի լիգայի ֆուտբոլիստները կարողա խնդրեն գան մարզումների, իրանք երեխեքի հետ, ասենք մարզվեն, իրանք դրանից շատ են էլի ոգևորվում, որտեվ իրենց պիտի անընդհատ ոգևորես, չէ՞, այն տարիքն է, որ իրենց ոգևորությունը պիտի այսպես գագաթնակ կետին պահես, որովհետև հնարավոր է չոգևորվի երեխան եւ այդպես չկարողանա լավ խաղալ, շարունակել։ Ասես բանկա, որ ոնց մարզվում են, տենց է խաղում են, եթե իրանք մարզումներին ուրախ չեղան, տրամադրությունը բարձր չեղավ, այսինքն եթե չնվիրվեցին մարզմանը, նույն ձև ոնց որ խաղի ժամանակ է լինելու։ Ժամանակ ենք անում, որ ոգևորությունը բարձր պահենք, փորձում ենք տարբեր ձևերով մոտիվացիա տալ իրանց, որպեսզի խաղերին էլ ու ամենաառաջնային իհարկե, որ իրանք ֆուտբոլիստ դառնան։ Մեր գերագույն նպատակն է յուրաքանչյուր մանկապատանեկան թիմի մարզիչի ամենաառաջին նպատակն է, որ այդ երեխաներից ֆուտբոլիստներ տա մեր հավաքականներին, մեր բարձր թիմերին կամ եվրոպական ակումբներին։ Իհարկե շատ կարևոր է։ Իսկ այն նշեցիք ֆուտբոլիստ դառնալու հետ կապված, ինչ է հարկավոր, որպեսզի դառնալ լավ ֆուտբոլիստ։ Իմ կարծիքով ամենակարևորը դա աշխատասիրությունն է, իրենք նպատակ ունենան, չհիասթափվեն, ոնց որ ասեցի այդ 14-15 տարեկանում, այդ ամենակարևոր տարիքն է իմ համար, որ իրենք շատ են հիասթափվում ու հիմնական բանակն էլ է մեծ խնդիր մեր այս Հայաստանում, որ գիտեն արդեն 17 տարեկան են ու մի տարուց բանակի տարիքն է, արդեն ձգտում են գնան աշխատեն, չգնան փող ստանան։ Իմ կարծիքով աշխատասիրություն, նպատակ ու չհիասթափվեն, դա ամենակարևորն է։ Իսկ աշխատասիրություն, օրինակ, հնարավոր է ունենալ մեծ աշխատասիրություն, բայց տեխնիկա չունենալ, կարևոր է, չէ՞, նաև։ Իսկ հնարավոր է աշխատասիրությամբ հասնել տեխնիկայի, օրինակ ֆուտբոլում հնարավոր է այդպես։ Իհարկե։ Հա։ Սենց է, մի քիչ բարդ է մեծ տարիքում տեխնիկա հավաքել, բայց իհարկե շատ աշխատանքի դեպքում։ Անհնարին չի էլ։ Անհնար չի էլի, կարելի ասել։ Շատ լավ։ Տղաներ, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել
այսօր մեր եթերում լինելու համար։ Ես վստահ եմ, որ դուք ունեք արդեն ձեր երկրպագուների բանակը, ձեր ֆուտբոլային ակումբը իհարկե ունի ձեր երկրպագուների բանակը, եւ ֆուտբոլը շատ մեծ սպորտ է, եւ ես մաղթում եմ հաջողություններ ձեզ, որպեսզի մի օր էլ այսպես, չգիտեմ, աշխարհը գրավեք, ինչի՞ չէ, թող մեր ֆուտբոլը այսպես գնա, էլի մեր երկրից բացվի, ճանապարհները գնա, դուրս գա, մեծ տեղեր գրավի, որովհետև մեր հասարակության մեջ էլ կան շատ ֆուտբոլասերներ, եւ եթե ճիշտ խոսենք, նաեւ ունենք շատ տաղանդավոր ֆուտբոլիստներ։ Ուղղակի լավ հարթակներ են պետք, որպեսզի այդ ֆուտբոլիստները Երևան այդ հարթակներում։ Այս պահին կարող եք ողջունել այն հեռուստադիտողին, ով ձեզ դիտում է։ Շնորհակալ ենք շնորհակալ հրավերի համար։ Ամենակարևորը, մեր հեռուստադիտողին մաղթում ենք առողջություն, երկրին ամենակարևորը խաղաղություն թող լինի։ Այո, թող խաղաղություն լինի, որպեսզի երեխաները համբերատար լինեն, սիրեն շատ ֆուտբոլը, մեծ ասակներն են, էլի շատ նապ խաղա, ամեն դե առողջություն է, էլի կան։ Շատ լավ, ձեզ լավոր եմ մաղթում։ Ձելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ իմ այսօրվա հյուրերին՝ Արարատ ֆուտբոլային ակումբի մարզիչներ Գևորգ Գրիգորյան եւ Էրիկ Արաքելյան։ Լավոր ձեզ։ Այս պահին կդիտենք երաժշտական տեսահոլովակ, կվերադառնանք եւ կշարունակենք եթերը։ Վերադարձանք եւ սիրով շարունակում ենք, բարի լույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին են միացել մեզ։ Այսօր ծնվել է բրիտանացի երգիչ Քալում Սքոթը, ով համաշխարհային ճանաչում է ձեռք բերել 2015 թվականին Բրիտանիայի տաղանդը հեռուստատեսային ծրագրին մասնակցելուց հետո։ Հետագայում նա թողարկեց Ռոբին Հիթի Dancing on My Own երգի իր տարբերակը։ 2013 թվականի օգոստոսի 15-ին Սքոթը հաղթեց Mail Star Search մրցույթը, կազմակերպված Daily Mail-ի կողմից, այնուհետև նա միացավ Maroon 5 երաժշտական խմբի տրիբյուտային բենդին Maroon 4 եւ ճանապարհորդեց միացյալ թակավորությունով։ 2014 թվականին նա ձևավորեց էլեկտրոնային դուետ Ջոն Մաքընթայրի հետ, դեգյուտային սինգլը Girl թողարկվեց հունիսի 14-ին։ Դուետը ներկայացրեց երգը Բրիտանիայի բարելույսում, բայց որոշ ժամանակ անց խումբը կազմալուծվեց։ 2015 թվականի ապրիլի 11-ին Սքոթի մասնակցությամբ Բրիտանիայի տաղանդը շոուի 9-րդ թողարկումը հեռարձակվեց հեռուստատեսությունով։ Սքոթը Ռոբինի Dancing on My One երգի քավերներ ներկայացրել։ Սայմոն Քովելը սեղմեց Golden Buzzer-ը եւ Սքոթին հնարավորություն տվեց ներկայացնելու կենթանի շոուներում։ Բացատրելով իր որոշումը Սքոթին ուղարկել կիսաեզրափակիչ, Քովելը ասաց. «Ես երբեք չեմ լսել այսքան տարիների ընթացքում այնպիսի տաղանդի, ինչպիսին այս տղան է. Իսկապես, քավեր տարբերակը ցնցող էր, որը ցույց տվեց, որ դու ավելին ես, քան երգիչը, դու արտիստ ես, եւ ահա թե ինչու ես սեղմեցի կոճակը»։ Այս նախագծից հետո Սքոթը աջակցություն ստացավ մի քանի աստղերից, ինչպիսիք են Little Mix-ը եւ Ashton Kutcher-ը։ Հետևելով նրա ելույթին շոուի առաջին դրվագում, նրա Twitter-ի հետևորդների թիվը 400-ից հասավ 25,000-ի։ 2022 թվականի տվյալներով նրա լսումները YouTube-ում ունեն 900 միլիոնից ավելի դիտումներ։ Կիսաեզրափակչում մայիսի 29-ին Սքոթը ներկայացրեց «We don't have to take our gloves off» երգը։ Քովելը մեկնաբանեց, որ նա իսկապես մեծ արտիստ է, Դեյվիդ Վիլյամսը ասաց, որ նա մեծ հաջողություններ կունենա ամբողջ աշխարհում։ Սքոթը հաղթեց կիսաեզրափակիչը 25.6% ձայնով եւ անցավ եզրափակիչ։ Եզրափակչում մայիսի 31-ին Սքոթը ներկայացավ Ռիհաննայի Diamond երգով եւ գրավեց 6-րդ հորիզոնականը 12 մասնակիցների մեջ 8.2 ձայնով։ Այսքանը Քալում Սքոթի մասին, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մեր այսօրվա եթերաժամանակը մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Հաղորդման վերջին հատվածում կդիտենք արդեն Քալում Սքոթի կատարումներից որևիցե մեկը։ Դե ինձ, սիրելիներս, ձեզ մաղթում եմ լավ ու դրական օրվա շարունակություն, իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը։ Լավ մնացեք։